Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Սիմ կուսակցության նախագահի ուղերձը անկախության վերականգնման տոնի կապակցությամբ։ Սարդարապատը մեր ժողովրդի փրկության պայքարն էր։ Վաղը Միեդը կհրապարակի Ռոբերտ Քոչարյանի գործով ՍԴ դիմումի վերաբերյալ խորհրդատվական կարծիքը։ Հանրության դժգոհությունը կրիտիկական կետի է մոտենում։ Նիկոլը պետք է մտածի, թե քաղաքացին ոնց պետք է դիմակ ու հաց գնի։ Իրավունքը զրուցել է Շուշան Պետրոսյանի հետ։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը ուղերձ է տարածել անկախության վերականգնման տոնի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես նշվում է. «Այսօր մենք պետք է սթափ գիտակցենք ներկայիս սերունդների պատասխանատվությունը, պետականությունը և ինքնիշխանությունը պահպանելու, ամրացնելու, զարգացնելու և հաջորդ սերունդներին փոխանցելու առումով. Պետք է հասկանալ, որ անկախությունը ոչ թե սոսկ ձևական շապիկ է արտաքին փաթեթավորում, այլ այն ունի իր խորքային իմաստը և բովանդակությունը. Անկախությունը ազգային իշխանությունն է և ոչ թե սորոսական դրածոների հավաքածու». Ցավոք սրտի ներկայումս Հայաստանը հայտնվել է պետականության կորստի եզրին։ Իշխանությունը զավթած արևմտասորոսական ուժերը իրենց հակազգային ծրագրերով և անգրագետ գործելավոճով կարճ ժամանակում երկիրը հասցրել են սարսափելի ճգնաժամի։ Հետևաբար այս փուլում բոլոր ազգային ուժերը պետք է միավորվեն ազգային փրկության ծրագրի շուրջ և ձևավորեն հակաճգնաժամային ճակատ, որը վերջ կդնի ապազգային և հակասահմանադրական կառավարմանը։ Մանրամասները կարդացեք իրավունք.com կայքում։ Սարդարապատը մեր ժողովրդի փրկության պայքարն էր, երբ այս զինվորը վերջին պահին ամուր պահեց իր հողը, դա պարտադրված կռիվ էր։ Մեզ հայերիս փորձեցին նսեմացնել, բայց մենք միասնական դառնալով ցույց տվեցինք, որ հայի բասկի դեմ անզոր են ցանկացած խարդավանք։ Հիմա եկել է ժամանակը, որ մենք աշխարհին ցույց տանք, որ այլևս չենք ապրում գոյատևելու համար, այլ ապրում ենք ապրելու և ստեղծելու համար։ Մենք Հայաստանը պետք է դարձնենք սրբատեղի, ուխտատեղի ամբողջ աշխարհի համար։ Իրավունքի հետ զրույցում անդրադառնալով օրվա խորհրդին ասաց Արաբոջ օկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը։ Զրույցն ամբողջությամբ իրավունքի վաղվա տպագիր համարում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մայիսի 29-ին գրավոր կերպով կներկայացնի իր խորհրդատվական եզրակացությունը 2009 թվականի ՀՀԿՕ այն դրույթի մեկնաբանության հետ կապված, որը վերաբերում է սահմանադրական կարգի տապալմանն ու դրա կիրառումը ՄԻԵԿ-ի 7-րդ հոդվածի լույսի ներքո պատիժ չկա առանց օրենքի ՀՀ 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործի համատեքստում։ Այս մասին տեղեկանում ենք ՄԻԵԴ հաղորդագրությունից։ Տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ քաղաքական հոգեբան Միհերդատ Մադաթյանին իրավունք.com-ը հարց ուղեց Հայաստանում Պարետի կողմից հաստատված նոր որոշումների, մասնավորապես դիմակ կրելու պարտադրանքին։ Հոգեբանի խոսքով հանրության դժգոհությունը կրիտիկական կետի է մոտենում։ Բանախոսի դիտարկմամբ Հայաստանը Ալիևի ֆինանսների հաշվին գտնվում է ճգնաժամային իրավիճակում։ Մանրամասները տեսանյութում։ Այնքան մի փոքր ուշ ոնց ասացին գործընկերը, երբ որ ես ամեն ինչը շատ արագ կվերջանա, որում ես նույնպես համոզված եմ։ Շատ արագ է բաց կդառնան այդ մենաշնորները, այդ ծխախոտային գործընթացները եւ այլ եւ այլ։ Դա դիմակայություն, խոսեցիք նրա մասին, թե չէ, դերակցությունից գնացիք։ Միանշանակ, ոչ թե դիմակայություն կա, ես տեսնում եմ, որ կրիտիկական կետի ամոտենում այսօր հանրության դժգոհությունը ամենատարբեր ոլորտներում։ Դուք համաձայն եք պատասխանել, նախկիների բան չկա, դա մի տեսակ ակամ զավեշտի է վերածվում, հետաքրքիր է նորը ով է։ Վանեցյանն է նորը, որ լրիվ հնից է գալիս, կողքի մարդիկ ավելի քան հին է։ Տեսեք, մենք էլի անձակենտրոն ենք նայում խնդիրներին, հա, ես համոզված եմ, որ մենք հիմա գտնվում ենք մի իրավիճակում, Ալիևի ֆինանսներով երևի դե, ես այդպես եմ կարծում, որ Ալիևի ֆինանսներով մեր երկիրը հիմա գտնվում է մի իրավիճակում, որտեղ իհարկե պետք է ճգնաժամային կառավարում, որպեսզի ես
իրավիճակից մենք կարողանանք ինչ որ կերպ դուրս գանք։ Բայց իրականում մենք պարլամենտական երկիր ենք մեզ հայտարարել, չէ՞, այսպես ասենք, համանալությունով, եւ ճիշտ կլինի, եթե մենք ոչ թե մի անձի հետ կապենք մեր ապագան ու մի անձով այդ ամեն ինչը շարժենք, այլ ընդհանրապես կառավարման համակարգը ճիշտ ընդունվի։ Կարծում եմ, որ իշխանապողությունից հետո 1 տարի, 2 տարի, 3 տարի իհարկե անձի հետ կապված ճգնաժամային խնդիրներ կարողանանք լուծել, որտեղ պիտի լուծենք, որտեղ պիտի գտնենք այն հզոր անձնավորությանը, որ կարողանա այս իրավիճակից, իսկ ես նոր մարդ չեմ եւ տեսել եմ 90-ականներն էլ, ու ես վստահ ասեմ, որ հիմա շատ ավելի վատ վիճակում են, քան 90-ականներում, լույսի հետ չի դա կապված, դա ընդհանուր երկրի տնտեսության, չգիտեմ, սոցիալական ոլորտի եւ մնացած բոլոր բաների հետ կապված, մենք այսօր շատ ավելի լուրջ պատերազմի մեջ ենք, քան 90-ականի ազատամարտի, որտեղ այն ժամանակ գոնե գիտեինք ով է թշնամին, ում են կրակում, ում են եւ այլ եւ այլ, հիմա թշնամին շուրջը դա ու գարան մորթի հակածա ներկայանում, եւ այն բոլոր ազգականդ բաները, որ այսօր ներկայացվում են, հա, դա կլինի կոնվենցիաներ, դա կլինի դատավարություններ, դա կլինի հերոսների արժեզրկում, դա կլինի հասկա նոր հերոսների Մելնե Դալուզյան եւ այլ եւ այլ ստեղծում, սա հայրենասիրության եկեղեցու, այո, ապականում եւ հավատքի միջայլոց ոչ միայն եկեղեցու, այլեւ բոլոր ամենաարժեք համակարգերը փլուզվում են սենց գարան դմակով, հայրենասիրությամբ, հայրենասիրության հոգի տակ այդ ամեն ինչ արվում։ Հիմա էլ այս դիմակների այս բանը, որ դիմակահանդեսը որ ստեղծում է, մեր առողջության մասին մտածելով է ստեղծվում, ոչ թե հանրակրվեն հետաձգելու, ժողովրդին սկսնելու եւ չթողնելու։ Իսկ իշխանությունների կողմից հակասական հայտարարությունները, որ սկզբում հայտարարում էին դիմակների կրելը վնասակար է, հետո հայտարարեցին, որ պարտադիր է, դա փոխադարձ։ Եղել են որևէ մի հայտարարություն, որը հակասական չի եղել այս իշխանությունների կողմից։ Ինչ է թաքնված, չէ, ես ուզում եմ հասկանալ, թե ինչ է թաքնված այդ հակասական հայտարարությունների տակ կոնկրետ այս ոչ իրավիճակային լուծումներ տալու միտումները, որտեղ այս իշխանությունները երբևէ երկու օր հետո չեն տեսել։ Իրանք տալիս են իրավիճակային լուծումներ, այն իրավիճակում, որտեղ որոշել էին հանրակրվե անեին, ու դա իրենց ոչով չպետք է խանգարեն, ինձ հետո հանում էին, հա, ես չէի դեմ արավո վախտը հանում էին, հետո որ հասկացա, որ դրանից կարող են օգուտ քաղել, այս կորոնավիրուս ասացից, մոռացա, վարչապետն ասեց, ես չեմ հիշում, որ ես դες բան եմ ասել, եւ ընդհակառակը սկսեց ակտիվ դիմակների հասկացա ագիտացիա անել, որը հուշում է, ես չեմ կարող նեղադրել, հուշում է, որ դիմակի բիզնեսը կողքից դրածվում է։ Տեղի ունեցած մամուլի ասուլիսին իրավունք կոմը քաղաքական մեկնաբան Գուրգեն Եղիազարյանին հարց ուղեց կապված դիմակներ կրելու պարտադրանքի մասին։ Գուրգեն Եղիազարյանի խոսքով ինչ պետք է անի այն շարքային քաղաքացին, որ օգտվում է հանրային տրանսպորտից։ Եղիազարյանի պնդմամբ դիմակ գումարած ձեռնոցի պարտադրանքը քաղաքացու ծախսը նվազագույնը ավելացնում է 500-ից 600 դրամով։ Ըստ բանախոսի քաղաքացին ի վիճակի չի միաժամանակ հաց գնելու դիմակ, մանրամասները տեսանյութում։ Տարբեր կարծիքներ կան դիմակների հետ կապված, թույլ տվեք մի քիչ ավելի ուշ դրա պատասխանեմ, որտեղ չեմ մանում, թե ինչ արժի է դիմակը, որտեղ գիտեք ինչ է։ Նախկինում 20 դրամ էր, հիմա 200-ից 300։ Այո, դուք պատկերացնում եք, ասենք, շարքային քաղաքացին, որը կնստի մեր տրանսպորտներից ցանկացածը Երևան քաղաքի մեջ կամ հանրապետությունում մեկ, ուրեմն միջին տոմսի գինը կավելանա ևս 5-600 դրամ այդ նույն դիմակների հաշվին, և քաղաքացին ի վիճակի չի հաց գնելու և դիմակ օգտագործելու։ Մենք այդ լուրջ խնդիրներ ունենք, որոն ինչի մասին պետք է Նիկոլը դրանցին մտածել դրա մասին։ Իսկ ավելի ուշ, ավելի կասեմ, թե իրական նպատակը ինչ է։
Այսօր առաջին հանրապետության անկախության հռչակման տոնը մայիսի 28-ը առանձնապես տոնական չի անցնում։ ՀՀ ԱԺ 5-րդ և 6-րդ գումարման պատգամավոր ՀՀ վաստակավոր արտիստ Շուշան Պետրոսյանը իրավունքի հետ զրույցում նախ փաստեց օրը տոնական չլինելու իրավությունը, ապա վստահեցրեց, որ տոնը նշողներն էլ մեծ բանակ են կազմում։ Կորոնավիրուսն էր պատճառը, թե սա օրվա իշխանությունների որդեգրած քաղաքականության հետևանքն էր, հարցին ի պատասխան Շուշան Պետրոսյանը ասաց. Հունվարի 28-ն էր տոնական, մայիսի 8-ը թե մայիսի 9-ը, հազիվ Հելովին ու Վալենտինի օրնշեն։ Գիտեք, մեծ հաշվով նշողը նշում է։ Հունվարի 28-ին իմ տան ընկերներով հավաքվել ու նշել ենք, իդեպ որևէ վիրուս, անգամ թռչնի գրիպ չկար, բայց ձայն բարբարող անապատի։ Մայիսի երատոնին պատրաստվել էի ինչպես միշտ, պատշգամբումս եռագույն էր Արցախի դրոշը ու նշեցինք ընկերներով։ Այսօր էլ երկիր մեդիայի հետ ենք ընկերներով նշում մայիսի 28-ը։ Շուշան Պետրոսյանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։